Երկրի Սոնա Ռուբենյանի քույրը հղի է։ Վերջերս նրանց ավագը որդու ծննդյան օրը նկատելի է եղել Մերի կլորացած փորիկը։ Սոնան քրոջ և որդիների լուսանկարներ ապարակել բացառիկ խոստովանություն անելով, որ քույրը հղի է և երրորդ երեխային է ունենալու։ «Մենք քեզ սպասում ենք, փոքրիկ տղա», այսպիսի գրառում է արել Սոնայի քույրը, ինչը տարածել է իր էջում Սոնան։ Հավելենք, որ մամուլում տեղեկությունները շրջանառվում, որ Սոնան ևս հղի է։ Ըստ խոսակցությունների, երկչուհին գտնվում է հղիության 6-րդ ամսում, սակայն երկչուհին որևէ մեկնաբանություն չի թողնում այս առումով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։